Փարեվցես, Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դիկրանագերդի Սուրբ Շրջանին վերանորոգվել է հայկական եկեղեցին, Հոլոկոստի զոհերու հիշատակի միջազգային օր 2020 թվական։ Երկրաշարժեն հետո Խարպերտի և Մալաթիո մեջ քանդվել է 73 շենք։ Զորավ Մնացականյանն ու Էլմար Մամեթյարովը հանդիպում պիտի ունենան Ժնևի մեջ։ 5 հրթիռինգերը Բադադե ամերիկյան թեսպանադան տարածքին։ Դեղի ունեցել է Կոնիֆա World Football Cup 2020-ի վիճակահանությունը։ Հայասքի չուտակահարի մասին պատմողը ժապավենը սպանական մրցանակապաշխության լավագույն վավերագրական ֆիլմ ճանցվեր է։ Հայ փողոկականներու եկեղեցին, որ գտնվի Արեմտյան Հայաստանի Դիկրանագերդ նահանգի Սուրբ Շրջանին, որ վնասվեր էր 2015 թվականին տեղի ունեցած ահապեկչական գործողությունների ընթացքին, հիմնանորոգվեր է հիմնադրամներու գլխավոր դնորինության գոմը։ Եկեղեցին վերականգնվեր է բնօրինականի համապատասխան, փերվեր է վերջնական դեսքին և վերապացվեր է այցելուներուն համար։ Հոլոկոստի հիշատակի միջազգային օրը ամեն տարի տեղի ունենա հունվարի 27-ին՝ ի հիշատակ Աուշվից, Բիրկենաուի համակենտրոնացման ճամբարի ազատագրման։ Այս առիթով ամբողջ աշխարհով մեջ կկազմակերպվին հիշատակի արարողություններ և ցույցեր։ Հոլոկոստի հուշահամալի իր ճամփաները հայտնագործելուն հաջորդող 75 տարիներու ընթացքին Հոլոկոստի հուշահամալիրը կենտրոնական դեգը գրավե Հոլոկոստը վերապրածնելու համար, ներկայացնելով տարբեր վկայություններ։ Կկազմակերպվի նաև փազում հանդիպումներ, միջոցառումներ և հարգանքի դուրքեր։ Հունվարի 26-ին Այվրի Սյուխ Սենի մեջ տեղի ունեցած հերթական արարողության ժամանակ ներկա գտնվեր է նաև Արեմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Բարոն Բասամ Թահանը։ Շրջակայքի միջավայրի և քաղաքաշինության նախարարության գոմեն դեղեկացվերը, որ Խարպերտի և Մալաթիո մեջ 6.8 բալանոց ավերիչ երկրաշարժեն հետո փլել է ևս 73 շենք։ Խարպերտի մեջ տեղի ունեցած 6.8 բալ ուշկնությամբ երկրաշարժեն հետո, որը էպիկետրոնը գտնվեր Սյուրեջեի մեջ, գշարունակվին զիրար հաջորդող ստորկետնյա ցնցումներ, ինչպես նաև որոնողապրկարարական աշխատանքները։ Նախարարն ուղիղ եթերով կատարած հայտարարության մեջ սեր է Խարպերտի կետրոնին և Սյուրիջեի մեջ պլած է 19 շենք, 107 շենք ուժեղ վնասվեր է, 37-ը միջին, 171 շենք թեթևագի վնասվեր է։ Մալաթիո մեջ պլերը 54 շենք, վնասվեր է 418-ը։ Հիշեցնենք, որ հունվարի 24-ին Արեմտյան Հայաստանի Խարպերտ Էլազիկ նահանգին մեջ տեղի ունեցել էր 6.8 բալ ուշնությամբ երկրաշարժ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոս նախարար Զորաբ Մնացականյանն ու Ադրբեջանի արտգործ նախարար Էլմար Մամեթյարովը հանդիպում պիտի ունենան Ժնևի մեջ։ Արմեն Պրեսի փոխանցման բասոր մասին Facebook-ի իր էջին քրեր արտաքին գործոս նախարարի մամուլի խոսնակ Աննա Նախթալյանը։ Հունվարի 29-ին և 30-ին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոս նախարար Զորաբ Մնացականյանը Ժնևի մեջ հանդիպումներ պիտի ունենա ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներու և վերջիններս միջնորդությամբ և մասնակցությամբ Ադրբեջանի արտաքին գործոս նախարարին հետ։ Անդրադարձ պիտի գդարվի լեռնային Ղարաբաղի խաղակարգավորման առնչվող հարցերու լայն շրջանագին, քրեր է Նախթալյանը։ Բադադի գանաչ քոդի հրթիրագործման հետևանքով ամերիկյան թեսպանադան տարածքին գադիու շատ տեսակի 5 հրթիռինգեր է, որոնց մեկը թիվանակի դական առաքելության ռեստորանին վրա։ 3 մարդ վիրավորվեր է, ասոր մասին հայտներ է իրաքյան վտանգության ուժերու աղբյուրը։ Այդ քոդի ինգը գտնվին արեմտյան երկիներու շարք մթեսպանություններ և իրաքի կառավարության պատկանող հաստատություններ։ Հունվարի 26-ի միջաթեպը տեղի ունեցել է մայրաքաղաք Բադադի մեջ հակակառավարական փողոքի ցույցերու ֆոնին։ Իրաքի վարչապետ Ադել Աբդուլ Մահդին թադաբարդեր է հրթիրային հարցակումը, որուն թիրախը Ամերիկա Միացյալ Նահանգներու թեսպանադունը եղած է։ Նույն օր Ամերիկա Միացյալ Նահանգներու Բետ դեպարտամենտի խոսնակը գոչորեր է Իրաքի կառավարության գադարելու իր ստանցնած բարդավորությունները, պաշտպանելով թիվանակիտական կառույցները։ Հունվարի 26-ի առավոտյան Ջերսիի մեջ տեղի ունեցավ Կոնիֆա Sports.io աշխարհի ֆուտբոլի հավաքի վիճակահանությունը։ Վիճակահանության որպես արդյունք Արեմտյան Հայաստանի հավաքականը հայտնվեր է գրուպի շարքին Կաբադալիո, Թամիլ Էլամի և Կապիլոյի հետ։ Մնացած մասնակիցները բաժնվել են հետևյալ խումբերուն՝ գրուպ A, Ջերսի, Պենջաբ, Քյուրդիստան, Ջակոսի, Գղզիներ, գրուպ C, Մաբուչի, Մատապիլելենդ, Գերնով, Ավստրալիո առաջին ասկեր, գրուպ D, Հարավային Օսիա, Կասկադիա, Ճապոնի կորիացիներ, Միացյալ Թարֆուր։ Հիշեցնենք, որ Կոնիֆա World Football Cup 2020-ը դեղը պիտի ունենա Հյուսիսային Մակեդոնիո մեջ մայիսի 31-ին հունիսի 7-ը։
Հիշեցնենք, որ 1917 թվականի թեկտեմբերի 29-ին Արեմադյան Հայաստանի Երզնգայի մեջ Թուրքիա և Ռուսաստանի միջև գնկված զինաթաթարեն հետո խորհրդային Ռուսաստանի ժողովում խորի կողմը ընդունված Թուրքա-Հայաստանի մասին Արեմադյան Հայաստան դեկրետով ջանցվեցավ Թուրքա-Հայաստանի հայության ազատ ինքնորոշման իրավունքը ընդհուպ մինչև լիակատար անկախություն։ 1920 թվականի հունվար 19-ին Փարիզի վիայժողովի ժամանակ Թաշնակից Տերություններու Քերակույն խորհրդի կողմը դե ֆակտո ջանցվեցավ Արեմադյան Հայաստան Պետությունն ու կառավարությունը նախագահ Բողոսն ու Բարփաշայի գլխավորությամբ։ Իսկ 1920 թվականի մայիսի 11-ին Սանրեմոյի վիայժողովի ժամանակ դե յուրե ջանցվեցավ որպես անկախ և ինքնիշխան պետություն։ Արեմադյան Հայաստանի առաջին աշխարհամարտի մարտնչող պետություններն մեկն է։ Ան 1916 թվականի նոյեմբեր 15-ին Ֆրանսիայի հետ ձևավորեց Արևելյան լեգիոնը, ուր ներգրավեցան հայ կամավորներ, այնուհետև 1919-ի փետրվար 1-ին անգեծ ձևավորվեցավ հայկական լեգիոնը Գիլիկյո Աբակա հայկական ազգային փանագի գորիզը, Ֆրանսիայի գոմե սադարված և ապա թողլկված։ Թուրքիան ջանցված Արեմադյան Հայաստանը ստորագրելով Սևրի պայմանագիրը 1920 թվականի օգոստոս 10-ը, ապա սակայն բռնակրավվեց ձայն։ 1920 թվականի նոյեմբեր 22-ին Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրով որոշվեցավ հայ-թրքական սահմանը ներառյալ Բիթլիսի, Վանի, Էրզրումի և Դրաբիզոնի նահանգները, բայց չջանցվեցավ ասկերու լիգային և մագի գոմե, քանի որ ան բռնակրված է Թուրքիո գոմե։ Հիշեցնենք, որ 1894 թվականին մինչև 1923 թվականը Արեմադյան Հայաստանի քրավյալ դարասներու հայ բնիկ բնակչությունը ենթարկվեցավ ցեղասպանության, ինչը գադարվեցավ Թուրքիա հաջորդական 3 կառավարություններուն կողմէ։ Բռնակրավիչ Թուրքիան 1932 թվականի հուլիս 18-ին դարձավ ասկերու լիգայի անդամ։ Գարինը գահանդիսանա Արեմադյան Հայաստանի պաշտոնական մայրաքաղաքը, որ ջանցվեր է Թաշնակից ուժերու կողմէ 1920 թվականին։ Սևրի պայմանագիրի 93-րդ հոդվածին հիման վրա փոքրամասնություններու իրավունքները ամբողջությամբ կջանցվին Արեմադյան Հայաստանի պետության կողմէ։ Սպանիա փնագող և սերձակորձող չութագահար Արամ Մալիկյանի կյանքին մասին պատմող Արամ Մալիկյան «Կյանք լարերու արանքին» ֆիլմը լավագույն վավերագրական կինոնկարը ջանցվեր է հունվարի 25-ի Մալակայի մեջ կայացած սպանական Գոյա ամենամիասքային կինոմրցանակապաշխության ժամանակ։ Թերտոտ ԷՄ-ի փոխանցումը կդեղեկացնել Լա Վանգուարդիան, ֆիլմը կպատմի Լիբանան ծնած հայացքի երաժիշտի կյանքի մասին, միևնույն ժամանակ ներկայացնելով քաղթի և ներքաղթյալներու պատմությունը։ Ֆիլմով կներկայացվի, որ Մալիկյանը Բեյրութեն հերացել է 15 տարեկանին, երբ քաղաքը պատերազմական իրավիճակի մեջ հայտնվեր էր, իր հետ վերցնելով իր միակ չութագը։ Այնուհետև դարձել է շրջիկ երաժիշտ իր արվեստը ցուցադրելով աշխարհով մեկ, այժմ որպես հանրահայտ չութագահար անհամերգներով հանդես կուկա տարբեր երկիրներու մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկացնենք Հայկ Շադախի ռազմաբար։Ես ալովակյան պողջական դարպերակը ներկայցված Արեմադյան Հայաստանի պետական հերուստադեսության պաշտոնական գայքեր չեն, մնացեք խաղաղությամբ։